սիրելի հայրենագիտներ, Արեմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունը այսօր բադիվ ունի հայոց ցեղասպանության նհատակներու հիշատակը ոգեգոչել ծիծեռնագաբերդի անմար գրագին և վերածնունդի հուշասույնին ափերուն մեջ։ Ցեղասպանությունը, որ կատարվեցավ 1894-ին 1923 թվականներուն, ողջ հայ ժողովրդին թեմ։ Ապրիլի 24-ը խորհրդանշական օր է, պայմանավորված է 1915 թվականին մեր ասկի հասարակական քաղաքական գործիչներուն և մտավորականության, ցերպագալության ու ակսորի փաստով։ Սակայն մեր ողջ ժողովրդի ըսպանդն ու ցեղասպանությունը սկսած է 1894 թվականին, շարունակված մինչև 1923 թվական, ու դագավին գշարունակվի մինչև այսօր, զանազան ծևերով ու միջոցներով։ Ամեն տարի ապրիլի 24-ին աշխարի հայերը գմիանան մեկ խորուրդի շուրջ, հարքանքի, հիշադագի ու ոգեգոչման դուրք մատուցելու ցեղասպանության ենթարկված անմեղ նահատակներուն։ Սակայն այն հայերուն, որոնք ասկի բռնազավթված հայրենիքի իրավունքները պաշտպանելու և ազատագրելու դենչով դոկորված են, դարվան յուրաքանչյուր օրը ապրիլի 24-ը։ Հաճախ ապրիլյան հանդիսություններու ժամանակ կհնչվի պահանջադիրություն արդահայտությունը։ Ինչ է պահանջադիրությունը։ Ինչպես դիրանալ սեփական իրավունքներուն։ Արդյոք իրավունքի դեր ըլալն ու լոկ պահանջելու ուղիով քայլելը բավարար են հասնելու դարիներու երազանքին։ Թե անհրաժեշտ է գործի լուծվիլ հստակ տեսլականով ու դևական և համառ աշխատանքով։ Բոլոր այս հարցումներուն պատասխանները կլուսաբանվին մեր այսօրվա բանախոսներուն ելույթներով։ Խուժան ասկյար զորք է վատել, եգել մշո թաշն է պատել, սուլտան գուզե չնչել մզի, զարդիր լաո մրնիմ կզի։ Եգեք միասնապար հերոսական ոգիով երկենք Արեմտյան Հայաստանի Հանրապետության հիմնը Խազեր երջախումբի առաջնորդությամբ։ Yeah.